Երբեք չպառկես քնելու, քանի դեռ Աստծուն չես ասել այս բաների մասին, հատկապես վերջինը կամրապնդի հաւատքդ։ Առաջինը՝ Տերն է իմ հովիվը, եւ ես ոչ մի կարօտություն չեմ ունենա։ Տերը պահում է ինձ եւ պահպանում է իմ ընտանիքը ամեն տեսակ չարիքից։ Երկրորդը՝ Աստված իմ, շնորհակալ եմ քեզ այն տան համար, որ ունեմ, եւ նրա համար, որ ամեն օր բնակվում ես այդ տան մեջ։ Երբ պառկում եմ, ես հանգիստ կարողանում եմ քնել, քանի որ Տիրոջ խաղաղությունն է, որ լցնելով իմ տունը, տալիս է ինձ հանգստություն ու օրհնված գիշեր։ Երրորդը՝ ես գիտեմ, որ Աստված հոգ է տանում ինձ համար, ուրեմն մի կողմ եմ դնում ամեն տեսակ անհանգստությունները ու հավատում եմ, որ վաղվա օրը արդեն իսկ պատրաստված է ինձ համար։ Չորրորդը՝ Աստված իմ, այն ամենը, ինչ արել եմ ու հաճելի չի երևացել քեզ, հիմա գալով քո առաջ սիրտս բացում եմ ու խնդրում եմ, որ ներես ինձ, որ մաքրես ինձ քո այդ մեծ ողորմության շնորհիվ։ Ամեն։